Այք Սահակյան, Մյուզեում լրատվական գործակալություն, պարոն դեսպան, 31 անգամ խնդրում եմ ընդունել մեր խորհրդի հավաքությունները, շարունակելով ԱՄՆ-Իրան հարաբերությունների թեման, այս գիշեր էլ կրկին Միացյալ Նահանգների կողմից Իրանի տարածքին հարվածներ են հասցվել, հաշվի առնելով այն հանգամանքը, որ վերջնական համաձայնագրի կնքման ուղղությամբ դեռ բանակցություններ պետք է լինեին, բայց հրադադարը չի պահպանվում։ Ի վերջո Թեհրանում իրատեսական համարում են ԱՄՆ-ի հետ այս պայմաններում որևէ համաձայնության հասնելը, թե այս դադարների ընթացքում Միացյալ Նահանգներն ու Իսրայելն իրենց կողմից եւ Թեհրանի պատասխանի կողմից այս դադարներն օգտագործում են գուցե նոր ռազմական գործողություններին եւ նոր պատերազմին պատրաստելու համար, եթե նման սցենարով զարգանան իրադարձությունները եւ դեպի տվյալության մեկ արչարցել Հայաստանի հետ կապված անցնող մեկ տարվա ընթացքում Իրանը բազմիցս արտահայտել է իր մտահոգությունները Թրամփի ուղղակառուցման վերաբերյալ, ամիսներ առաջ դուք էլ մի քանի առիթով ասացիք, որ հայկական կողմի հետ քննարկումների արդյունքում ստացվել են հավաստիացումներ, որ Թեհրանի շահերը հաշվի են առնվելու, բայց հաշվի առնելով Իրանի դեմ պատերազմը անցած ամիսներին եւ տեղի ունեցած իրադարձությունները, արդյոք ինչպիսին է Թեհրանի դիրքորոշումը այս հարցում հիմա, որքանով են այդ մտահոգությունները խորացել կամ պահպանվել նույն կերպով։ Շնորհակալ եմ։ Janaab Safir, آقای سرکسیان هستن از نیوزی ام. ایشون فرمودن که خب با توجه اونجور که مذاکرات بین ایران و آمریکا ادامه پیدا میکنه، ما شب گذشته شاهد این بودیم که آمریکا ضرباتی رو به قلمرو ایران وارد کرد و با توجه به اینکه قرار به این صورت شده که مذاکرات تا رسیدن به توافق نهایی ادامه پیدا بکنه، سوالم این هست که آیا شما این رو واقع بینانه میدونید و اینکه این مسیر به چه سمتی پیش خواهد رفت، کما اینکه اگر بخوان به صورت دائم نقص‌هایی صورت بگیره و نهایتاً دوباره به جنگ ختم بشه. و موضوع بعدی مربوط میشه به این سال، موضوع مسیر ترامپ. شما ماه‌ها قبل اعلام کردید که ایران نگرانی‌هایی در مورد مسیر ترامپ داره، ولی مقامات ارمنی اطمینان دارن که از این بابت ضرر و آسیبی مربوط به ایران نخواهد شد. میخوام ببینم که رویکردها در این زمینه همچنان به چه صورت هست. ممنون. بله خیلی متشکرم. ببینید اشاره کردم که مسیر پیشرفت این توافق مسیر سنگلاخ هست و مسیر بسیار پاکیش و خنده است. Շատ շնորհակալ եմ, ինչպես արդեն նշեցի, այս համաձայնագրի ձեռքբերման եւ այս համաձայնագրի առաջ մղման ճանապարհը բավականին բարդ է եւ լի է խոչընդոտներով. بالاخره جنگ بزرگی ناشی از تجاوز امریکا و اسرائیل در گرفته و اینها در رسیدن به اهداف راهبردیشون موفق نبودند. سخته که عادت خودشون در رفتارهای خشن و غیرقانونی رو خلاصه یهویی به کلی کنار بزنن. Հաշվի առնելով այն, որ արդեն իսկ մենք տեսել ենք, ականատեսն ենք եղել այն մեծ պատերազմի, որը ծագել է Ամերիկայի եւ սիոնիստական ռեժիմի ագրեսիայից, եւ հաշվի առնելով նրանց վայրակ եւ ոչ ապօրինի եւ ոչ օրինական գործողություններին սովոր լինելը, կարծում եմ, որ նրանց համար շատ դժվար է այս սովորությունը մի կողմ դնել եւ այլ ուղով փորձել շարժվել. البته در این درگیری هایی که رخ میده خب مشخصاً هر موقع به جای حمله ای کردن ایران قاطعانه جواب داده، کما اینکه بامداد امروز چند تا از پایگاه‌های امریکا در بحرین و کویت هدف قرار گرفتن. Այս օրինակ բախումների շրջանակներում, որ վայրերում եւ որտեղ էլ որ նրանք նմանօրինակ հարձակումներ են նախաններ են հասցվել Բահրեյնում եւ Քուվեյթում ամերիկյան ռազմաբազաներին. این درگیری‌ها بیشتر در سطح تاکتیکی در جریان، در درون یک مسیر و پروسه مذاکراتی اینها عوامل مخل و مزاحمی هست که در یک سطح تاکتیکی در جریان هست. هر دو طرف به دنبال تبدیل این به جنگ تمام عیار نیستند. Ամեն դեպքում պետք է հաշվի առնել, որ նմանօրինակ բախումները ճիշտ է դիտարկել, այսօրինակ բանակցությունների շրջանակում դրանք պետք է դիտարկել որպես մարտավարական, այսպես ասած տակտիկական որոշակի քայլեր, սակայն դրանց հետևանքով կողմերը չեն հետապնդում լայնամասշտաբ պատերազմ նախաձեռնելու միտում. اما جمهوری اسلامی ایران
در 2-3 باری که پیش اومده قاطعانه اراده خودش رو برای اینکه با هر گونه تعرض برخورد بکنه و پاسخ قاطع بده نشون داده. Ամեն դեպքում Իրանի Իսլամական Հանրապետությունը նմանօրինակ բախումների 2-3 դեպքերի ժամանակ հստակ ցույց տվեց իր կամքը եւ հակառակ կողմին հասկացրեց այն, որ նմանօրինակ ագրեսիան եւ նմանօրինակ ոտնձգությունները առանց պատասխանի չեն մնալու. در مورد پایان این مسیر هر دو رویکرد خوشبینانه و بدبینانه مطرح هستش. Այս ճանապարհի եւ այս ուղու ավարտի հնարավոր սցենարների մասին կան եւ լավատեսական եւ հոռետեսական տարբերակներ. پوشیده نیست که عده‌ای معتقدند هم در داخل امریکا هم بعضی از تحلیلگران بین‌المللی که آقای ترامپ در این توافق فقط به دنبال این بوده که یک فرصت تنفسی بگیره برای اینکه عدم تعادل در بازارهای نفت، تورمی که در بخش انرژی و سایر بخش‌ها در امریکا ایجاد شده بود رو فعلا تا انتخابات مرتفع بکنه ولی ذاتاً و اصالتاً به دنبال صلح نیست. Գաղտնի չէ եւ սրա մասին խոսում են թե Ամերիկայի Միացյալ Նահանգներում թե նաեւ միջազգային տարբեր փորձագետներ այն մասին, որ իրականում այս ամբողջ գործընթացը Թրամփի կողմից նախաձեռնվել է մեկ նպատակով, որպեսզի այսպես ասած հանգիստ շունչ քաշի եւ հնարավորություն տա որպեսզի նավթի միջազգային շուկայում եւ առելիքի միջազգային շուկայում ի հայտ եկած ինֆլյացիան գնաճը որոշակիորեն վերահսկվեն եւ այդ շուկան որոշակիորեն բալանսի բերվի, քանի որ բոլորի համար ակնհայտ է, որ այս ամբողջ քանի որ բոլորին համար ակնհայտ է, որ վերջնական նպատակը Թրամփի կողմից համաձայնության հասնելը չէ եւ հնարավոր է հետագա գործողություններ. عده‌ای هم معتقدن آقای ترامپ در این جنگ به اهداف خودش نرسیده، ضربات بزرگی خورده و نمیخواد به این جنگ برگرده. Որոշներն էլ կարծում են, որ այս պատերազմում պարոն Թրամփը չի հասել իր ռազմավարական նպատակներին եւ զգալի վնասներ է կրել այս պատերազմի արդյունքում հետևանքով եւ որևէ ցանկություն չունի լայնամասշտաբ պատերազմի ֆորմատին վերադառնալու. ولی جمهوری اسلامی ایران برای هر دو سناریو حاضر آماده است. Ամեն դեպքում Իրանի Իսլամական Հանրապետությունը այս երկու սցենարներին էլ պատրաստ է. ما قطعا به دنبال صلح و آرامش در منطقه هستیم. Մենք վճռականորեն հայտարարում ենք այն մասին, որ մենք տարածաշրջանում ցանկանում ենք խաղաղություն ունենալ. قطعا به دنبال احقاق حقوق ملت ایران هستیم، به عنوان ملتی که تحت تجاوز قرار گرفته. Եվ իհարկե այս ճանապարհին մենք հետապնդում ենք եւ մեր նպատակն է Իրանի Իսլամական Հանրապետության ժողովուրդների իրավունքների իրացումը որպես մի պետության, որը ենթարկվել է ագրեսիայի. مذاکرات رو خیلی جدی و با هدف رسیدن به نتیجه دنبال می‌کنیم. Բանակցություններում մեր դիրքորոշումը շատ վճռական է, լուրջ եւ նպատակներին հասնելու միտումով. ولی اگر اینها مسیر صلح رو دنبال نکردند و خواستند بحث جنگ و تجاوز و این رفتارهای سبعانه رو ادامه بدن، قطعا جمهوری اسلامی ایران و مردم بزرگ ایران هستند، ایستادن و هرگز در مقابل این حرکات سرخم نخواهند. Սակայն ամեն դեպքում, եթե նրանք փորձեն չշարունակել խաղաղության այս գործընթացը, եթե ամեն դեպքում ընտրեն ագրեսիա եւ պատերազմի գործիքները եւ այդ ֆորմատը հետագա իրադարձությունների զարգացմամբ, Իրանի վեր ժողովուրդը արդեն ապացուցել է, որ նմանօրինակ ոտնձգությունների եւ ագրեսիայի դիմաց երբեք գլուխ չի խոնարհի եւ չի ենթարկվի, չի զիջի դրանց. در مورد مسیر تریپ چیزی که در دستور کار ایران و ارمنستان باید باشه و هست مدیریت ریسک ها و در واقع چالش های احتمالی این طرح هستش. Ինչ վերաբերում է TRIP-ի նախագծին, ապա այս ֆորմատով կարծում եմ, որ հայ-իրանական հարաբերությունների օրակարգային հարցերը պետք է լինեն եւ դրանք են այս նախագծից ի հայտ եկող ռիսկերի կառավարումը եւ հնարավոր մարտահրավերների վերացումը. مبتنی بر رفتارهای امریکایی 20 روز نشده این تفاهمنامه انجام شده، چند بار امریکا اینو نقض کرده. Ինչ վերաբերում է Ամերիկայի Միացյալ Նահանգների եւ ամերիկացիների դիրքորոշման եւ նրանց գործելավոճին 20 օր դեռ չի լրացել, որ այս հուշագիրը ստորագրվել է, այս ընթացքում մենք ականատեսը եղանք քանի խախտման նրանց կողմից. بنابراین نگرانی‌های مشروع ایران به خاطر حضور امریکا در مجاورت مرز ایران قطعاً باید پوشش شده بشه. Ուստի Իրանի շատ լեգիտիմ եւ տրամաբանական անհանգստությունը իր սահմանների հարևանությամբ ամերիկացիների ներկայության վերաբերյալ պետք է հստակ արձագանք ստանա եւ պատասխան տրվի այդ անհանգստություններին. و خب دولت ارمنستان هم اعلام کرده که هدفش این هستش که هیچ چالش و
از قبل حضور امریکا در مجاورت شرکت‌های امریکایی و اجرای این طرح علیه ایران ایجاد نخواهد شد. Եվ Հայաստանի Հանրապետության կառավարությունն էլ հավաստիացրել է, որ այս ծրագրի, այս պրոյեկտի իրականացման հետևանքով որևէ մարտահրավեր կամ որևէ սպառնալիք եւ ԱՄՆ-ի ներկայության արդյունքում որևէ սպառնալիք եւ մարտահրավեր Իրանի համար չի ստեղծվի։ باید به یک سازوکار و مکانیزمی برسیم که هم بالاخره دولت ارمنستان که به دنبال رفع این صداها هست بتونه از این ظرفیت‌ها استفاده بکنه، هم نوعاً رفتارهای مبتنی بر تهدید امریکا علیه جمهوری اسلامی ایران در هر نقطه‌ای که حضور پیدا کرده مدیریت بشه. Կարծում եմ, որ մենք պետք է ձեռք բերենք այսպիսի մի մեխանիզմ, որի շրջանակներում Հայաստանի Հանրապետությունը կկարողանա իրացնել եւ կկարողանա, այսպես ասած, իրականացնել ապաշրջափակման իր ամբողջ ներուժը, սակայն ի լրումն դրա եւ դրա կողքին պետք է կառավարվեն եւ պետք է հստակ կերպով արձագանք տրվի Ամերիկայի Միացյալ Նահանգների ներկայության հնարավոր ռիսկերի եւ Իրանի դեմ ունեցած ցանկացած կետում Իրանի դեմ ունեցած սպառնալիքների։ Շնորհակալ եմ։